Ռուսական զինուժը լքել է ուկրաինական հայտնի Զմեյինի կղզին այն բանից հետո, երբ ուկրաինական բանակը հարվածներ է հասցրել այնտեղ գտնվող ռուսական ուժերին։ Не витримавши вогню нашої артилерії, ударів ракетних військ і авіації. Ըստ ուկրաինական հրամանատարության հրթիռային և հրետանային հարվածներից հետո ռուսին ողորականները երկու արագընթաց նավերով շտապ տարհանել են Կայազորի մնացորդները և հավանաբար լքել կղզին։ Ռուսիսկի օկուպանտը զալիշիլի օստրով Զմինի։ Մի վսի ռադիեմ։ Մինչդեռ ռուսական կողմը հաստատելով կղզուց ռուս զինվորականների հեռանալու տեղեկությունը պնդում է, թե կղզին թողել են որպես բարի կամքի քայլ։ 30 июня в качестве шага доброй воли вооруженные силы Российской Федерации завершили выполнение поставленных задач на острове Змеиный. Հունիսի 30-ին որպես բարի կամքի քայլ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը կատարեցին իրենց հանձնարարված խնդիրները Զմեյնի կղզում և դուրս բերեցին այնտեղ տեղակայված Կայազորը։ Այսպիսով համաշխարհային հանրությանը ցույց է տրվել, որ Ռուսաստանի Դաշնությունը չի միջամտում գյուղամթերքի արտահանման համար մարդասիրական միջանցք կազմակերպելու ՄԱԿ-ի ջանքերին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Իգոր Կանաշենկովը հավելել է, թե ռուսական կողմի այս քայլից հետո Կիևը այլևս չի կարող շահարկել մոտալուտ պարենային ճգնաժամի թեման, պնդելով, թե Ռուսաստանի կողմից Սևծովի հյուսիսարևմտյան հատվածի ամբողջական վերահսկողության պատճառով ուկրաինական հացահատիկի արտահանումը անհնարին է։ Ռուսաստանը վերահսկում էր Զմեյինի կղզին Ուկրաինայում պատերազմի հենց առաջին օրերից։ Հունիսին ուկրաինական կողմը ուժեղացրեց գրոհը գրաված կղզու վրա վերջին շաբաթվա ընթացքում ուկրաինական ուժեր ինտենսիվ գնդակոծում են կղզին և հայտարարեցին դրա արդյունքում կղզում տեղակայված ռուսական բանակի և տեխնիկայի կորուստների մասին։ Զմեյինին այն կղզին էր, որը պաշտպանող փոքրաթիվ ուկրաինացի զինվորականները պատերազմի սկզբում հրաժարվում էին հանձնվել և ենթարկվել Մոսկվա ռազմական նավի անձնակազմի պահանջներին։ Ավելի ուշ Սևծովյան նավատորմի ֆլագման Մոսկվա հածանավը կործանվել էր ուկրաինական հրթիռների հարվածից։ Ինչ վերաբերում է ռազմական դրությանը, Դոնբասում ընթացող մարտական գործողությունների արդյունքում ըստ բրիտանական հետախուզության ուկրաինական բանակը շարունակում է պահպանել դիրքերը Լիսիչանսկում, նույնիսկ Սևերոդոնեցկից նահանջելուց հետո։ Ներկայիս ցամաքային մարտերը ամենայն հավանականությամբ կենտրոնացված են լինելու Լիսիչանսկի նավթավերամշակման գործարանի շուրջ, որը գտնվում է քաղաքի կենտրոնից 10 կիլոմետր հեռավորության վրա հարավ-արևմուտքում։ Ռուսական ուժերը շարունակում են սահմանափակ առաջընթաց գրանցել, ըստ բրիտանական հետախուզության, փորձելով շրջափակել ուկրաինական ստորաբաժանումները Դոնեցկի շրջանի հյուսիսում։ Բրիտանացի փորձագետները կարծում են, որ ուկրաինական բանակը կարող է շարունակել երկարատև մարտերը, այնուհետև դուրս բերել զորքերը նախքան նրանց շրջափակումը, և այս տակտիկան ռազմական դաշտում դեռ պահպանվելու է։ Պրոյեկտ հարթակը վերլուծել է Ուկրաինայի պատերազմի սկզբից վեր Ռուսաստանի պաշտպանության նախարարության 196 չեպազրույցները։ Նրանք եզրակացրել են, որ գերատեսչությունը բավականին հաճախ հրապարակում է իրականությանը չի համապատասխանող տվյալներ։ Այսպես, օրինակ, հունիսի 26-ին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, թե ռուսական կողմը խոցել է ուկրաինական 215 ռազմական ինքնաթիռ, սակայն բաց տվյալներից հետևում է, որ Ուկրաինան ընդհանուր առմամբ ունեցել է 98 ռազմական, 32 տրանսպորտային և 5 հատուկ ինքնաթիռ, այսինքն Ուկրաինան երբեք չի ունեցել այնքան ինքնաթիռ, որքան հաղորդում է ռուսական կողմը։ Բացի այդ, ըստ հետազոտության, ռուսական կողմը բազմիցս հայտնել է միևնույն բնակավայրերի գրավման մասին։ Սակայն անկախ դրանից, թե ինչ է զեկուցում Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը, արևմտյան փորձագետներից քչերն են հավատում, որ ուկրաինական բանակը կարող է հաղթել այս պատերազմում։ Մինչդեռ ուկրաինացիները վճռական են տրամադրված և այսօր էլ արևմուտքից պահանջում են էլ ավելի շատ զենք ու տեխնիկա, հայտարարելով, թե մտադիր են ռուսական զորքերը դուրս հանել երկրի ողջ տարածքից, այդ թվում Ղրիմից։